Հաճախակ եմ ջրը, ստիպած ջրը մենք։ Սենք եմ վաղթ, որ լճերը չկար, ստեղ հող էր, մեր հողը այս ծառներն է, մեկ էլ այս փոճուր ծառներն է, դե եմ վաղթ ստեղ չունենք, հող մենակ են էր։ Սենք եմ վաղթ քիչ էինք, ուշուշ էինք ջրում, ասենք մի 20 օրը, ամիսը մի անգամ կարող ջր էինք։ Բայց հիմա ասի, որ կա արդեն 15 օրը մեկ ստիպած ջրում ենք, որովհետև արդեն տենում ես, հողը ծառավա, այս ցերեկվա շոգին արդեն տերևներն էլ են թորում։ Խոսք եղավ, որ հիմա էլ պետք է անցնեն այս կոմը, եթե հողերը ծախեն, դե եթե իմ կողքի հողը առնեն, ստիպած ես էլ պետք է ծախեմ, որովհետև այստեղ բլմա, իմ հողի բերնի հետ փորեմ են, ես չեմ կարամ այստեղ մշակեմ։ Ես հիշում եմ, այստեղ որ փորեցին ծորեն էր ցանած, ծորենի էս բրոշը, հլը ծորենը չեն քաղը, այդ հողն էլ էր ծախած, չնայած, բայց ասում են ծորենը քաղի, նոր մենք փորենք, ծորենը բլվել էր, եթե հիշում ես Գևորգի հողը։ Այսինքն սենց թենես դուք չեք կարողանում հետո մշակել։ Դե արդեն ոչ մի բան մենք չենք կարող, եթե իմ հարևանը իր հողը ծախեց, ես ստիպած, եթե չուզենամ, ես պիտի ծախեմ, ինքը որ փորում անտեղից է փորում։